Ողջունում եմ ձեզ, սիրելի քույրեր, մեր տիրոջ տաճարում, տիրոջ քաղցր ու անուշ ներկայության մեջ։ Այսօր մի փոքրիկ խոսքով եմ ուզում ձեզ հետ կիսվել, խոսքս վերնագրել եմ այսպես. Ինչ ես ուզում, ինչ ես ուզում։ Գիտեք, մի անգամ, երբ Քրիստոսը կանգնեց կույրի առաջ, այնքան ակնհայտ էր կույրի կարիքը, բայց Հիսուսն ասեց, ինչ ես ուզում, ու գիտեք, կույրը կանգնած էր ամենակարող Աստծո առաջ և կարող էր ինչ ուզեր, ուզեր։ Ամեն ինչ շատ պարզ է, Հիսուս, ինչ հարցեր ես տալիս, չէ, ես ուզում եմ դու ասես, ինչ ես ուզում։ Գիտեք, եթե մենք, սիրելի կանայք, այսօր ձեզ եմ ասում, մեր մեջ այդ հարցը տանք, ինչ եմ ես ուզում։ Գիտեք, այնքան հետաքրքիր բան տեղի կունենա, մենք կսկսենք կարևորել կարևորը մեր կյանքերում, որովհետև անկեղծ ասած մի բան եմ հասկացել, տան հոտը, տան գույնը, տան տրամադրությունը, կիննա, գիտեք, եվ որ կինը դարնացած է, ամբողջ տունը լուրա, կինը եվ որ ուրախա, ամբողջ տունը ուրախա, ոտև կնոչը տրված է, այդ գեր բնական իշխանությունը կազմակերպելու, հավաքելու, ծրելու լարվածությունը, գիտեք, առակած 14-րդ գլխի առաջին խոսքին չէ ասում, կանանց իմաստունը շինում է իր տունը, հիմարը իր ձեռքով քանդում։ Գիտեք, մենք շատ հաճախ նայում ենք մեր տան իրավիճակներին, ասում ենք, տեսար, չէ սատանան եկավ, ինչ արեց։ Սիրելիս, այս խոսքի մեջ ես տեսնում եմ կին ու տեսնում եմ ձեռքեր, սատանա չեմ տեսնում։ Պաստորեն ի վերուստ կա իշխանություն, տրված, դրված, հավատում ես, չես հավատում, տրված է դա, ասում է իմաստուն, կինը կշինի, է մյուսն էլ կքանդի, ու այսօր ես իմ մեջ հարց տամ, ես ինչ եմ շինում, ինչ եմ կառուցում ու ինչն եմ քանդում, եթե ես Աստծո հոգով, Աստծո սիրով լցված կին եմ, շինեմ իմ տան խաղաղությունը, շինեմ իմ տան սերը, շինեմ իմ տան միաբանությունը, եթե քանդել ա, քանդեմ մեղքի իշխանությունը, քանդեմ չարի գործերը։ Այսօր դու քեզ քո մեջ այդ հարցը տուր, սիրելի քույրս, ինչ եմ ես ուզում, ինչն ա ինձ համար կարևոր։ Գիտեք, այսօր համացանցը մեզ շատ աչքաբաց ա դարձրել, մենք տեսնում ենք ուրիշի կյանքը, շատ գունավոր, սիրուն, ուրիշի կենցաղը, ուրիշի տները, ուրիշի հագուստը, ուրիշի հանգիստը, ու համեմատում ենք, մերը սկսում ա փոքրանալ, նվազել, բողոք ա բարձրանում, դու էլ քոնը չես նկատում, դու էլ քոնը չես գնահատում, որտև են լավը տեսել ես, բայց գիտես, մի համեմատվիր, դու ուրիշի ճանապարը չես կարող անցնել, ուրիշը քո ճանապարը չի կարող անցնել, դու կառուցիր քոնը, դու եղիր քո բաժինի մեջ, շինող, կառուցող, գիտես, ես կարող ակո ճանապարը չկարողանամ անցնել, գուցե դու էլ իմը չկարողանաս, ես կարիք չունեմ քեզ այդ համեմատվելու, ամեն, այսօր մենք կառուցող լինենք մեր ընտանիքներում, մեր բաժնի մեջ, ուրախ լինենք, սիրելիներս, գիտեք, Աստծո սիրով, Աստծո հոգով լեցված կինը, առհասարակ մարդը, ուղղակի այսօր կանանցով ենք ասեմ, պիտի ուրախ լինի, ուրախ եղեք, ես հասկանում եմ, կան այո տխրության օրեր, կան նաև սուքի օրեր, բայց գիտես ինչն է կարևոր, որ սիրտը չդառնանա, որ սիրտը դե դառնությունն իր չչարանա, կարողացիր այդ ներքին ուրախությունը ունենալ, գիտեք, երբ որ կարդում եմ Աստվածաշունչը, ապշում եմ բերդում, բանտում, ճաղերի ետևում նստած Պողոս Առաքյալը ազատության մեջ գտնվող հավատացյալներին ասում է, ժողովուրդ ուրախ եղեք, ուրախ եղեք, մի անգամ էլ եմ ասում, մի հատ էլ եմ գրում, գրում այնքը, դարձրյալ ասում եմ ձեզ, ուրախ եղեք, այսինքն ես հասկանում եմ սա ինչ հատ տեղ ունենում, որ ուրախությունը իմ պայմանները չեն, իմ գեղեցիկ կյանքը չի, սա իմ ներսի վիճակն ա, որ ես կարող եմ իմ տիրոջով ուրախ լինել,
Ամեն։ Գիտեք, մենք շատ հաճախ կարող ենք աղոթքի սենյակում վերամբարձ աղոթքներ անենք, ազգազգի հետ փորձենք բարիշացնել։ Մի օր մտա աղոթքի սենյակ, ասա Տեր Աստված, սովորացրու ինձ ուրախանալ, ես վաղուց լիաթոք չեմ ծիծաղել, սովորեցրու ինձ ուրախանալ։ Գիտեք, մենք հաճախ ենքան հմուտ ենք մեծ բաների մեջ, խորը ուսմունքների մեջ, բայց են պարս, ճշմարտությունների մեջ, բաց ենք թողում, շատ հաճախ բաց ենք թողնում։ Աղոթիր, աղոթիր Աստուն, դու ավելի դրա կարիք ունես, Տիրոջից ուրախություն խնդրելու սիրելի կին, որտեվ քո տան մեջ, հավատա, բոլորը քո երեսին են նայում, քո երեսին են նայում, քո երեխեն մտնում ատուն, քո երեսին են նայում, քո ամուսինը մտնում ատուն, քո երեսին են նայում, քեզանից շատ բան է կախված, հավատացեք, քո խոսալուց, քո լռելուց, քո տրամադրությունից, ամեն։ Գիտեք, մենք չափազանց հոգսաշատ ենք, առհասարակ Հայկենը ինքը շատ հոգսաշատ է, մենք նայում ենք 3 տարի առաջ, 5 տարի հետո, 10 տարի հետո, ու այդ անորոշությունից, այդ վախից մենք այսօր արդեն ուրախ չենք, մենք այսօր արդեն տագնապած ենք։ Սիրելիս, եթե դու սիրում ես առաջ նայել, մի հատ խորհուրդ, մի քիչ առաջ նայի, տես հավիտենականությունը, այ այնտեղ տրամադրվի արդեն, այդ կետի վրա կարող ես տրամադրվել, բայց քանիս տեղ ես, քանիս երկրի վրա ես, ապրիր այսօր։ Գիտեք, ես ինչքան Աստծո խոսք ուսումնասիրում եմ, ես մի բան եմ հասկանում, Հիսուս Քրիստոսը մեզ անընդհատ հանում է հոգսից, մենք անընդհատ նորից մտնում ենք հոգսի մեջ։ Մաթեոս 6-րդ գլուխ 34-րդ խոսք, ասում է վաղվա օրվա համար, ինչ մի տարի, ինչ 5 տարի, վաղվա օրվա համար, ասում է, հասկանում ես, այսօր շաբաթ է, կիրակի համար, ասում է, դու հոգս մի արա, այսօր հերիք այսօրվան է։ Գիտեք, սա չի նշանակում, որ անտարբեր եղիր, անջատված եղիր, ոչ մի բան մի ծրագրի, չէ, ինչ ծրագրելու ես ծրագրի, կազմակերպելու ես կազմակերպի, բայց մի դարձրու բեր, մի ծանրացրու դա քո սերին, մի դու դառնացի դրա տակ։ Մեկ ուրիշ տեղին չի ասում, ասում է ձեր բերը դառնա, թողեք։ Սիրելիս, եթե դու ունես բեր, անգամ եթե դրա անունը ծառայություն ա ու դա քո համար դառնա, մի արա այդ ծառայություն, ես քեզ խնդրում եմ, մի դառնացրու Տիրոջ մարմինը, ուրախություն բերեք ձեր տան մեջ, Տիրոջ մարմնի մեջ, տես որն ա քո քաղցրությունը, քաղցր բերը որն ա քո համար։ Մենք սիրում ենք, գիտեք, այդ ամեն ինչ վերցնենք մեզ վրա։ Ես ինչեմ անընդհատ շեշտում Հայկինը, որովհետև հա Հայկինը, Հայկինն այդպեսին է։ Հաճախ, գիտեք, կնոջը կարա հունից հանի մի պարզ բան, տների թափթփվածությունը։ Ինչքան կարամ բոլորի հետևից դարակ փակեմ, ինչքան կարամ կոշիկները ուղեմ, անկողին արդարեմ, ես քեզ մի բան ասեմ, ինչքան քո տունը թափած է, այդքան քո տունը լի է։ Գուցե գա ժամանակ, գուցե, ամեն ինչ իր տեղում դրված լինի, ոնց դրել ես տենց մնացել է, բայց տունը դատարկ, էդ էիր ուզում, միթե սա էր քո ուզածը, մի նեղվեք քույրիկներ ջան, օրվա հոգսը բեր մի դարձրու, այն գործը, որ մեկը պիտի անես, մի դառնացրու, մի հատ բարձր երաժշտություն միացրու, աուդիո աստվածաշունչ միացրու, կամ քեզ հոգուց շինության համար մի հաղորդում միացրու, զուգայր լսի, տուն ուրիշ մարդիկ կան ես կարա ականջակալերով, այդ ժամերը դարձրու քո համար էֆեկտիվ ժամանակ, ուրախ ժամանակ, մեկը պիտի անես, ինչ ես դառնանում, ինչ ես նեղվում, այնքան մաքուր տներ կան, այնքան մաքուր պալատներ կան, խոսում ես ձենը ծրնգում ա, գիտես ինչից, դատարկությունից։ Մենք գիտեք, մենք երազում ենք, քան երեխեն փոքրա, երազում ենք, մեծանա, այ հեսա մեծանա ու թվում ա այդ ժամանակ հեսա միասին ապրելու ենք, հեսա միասին ծրագրելու, երեխեն մեծանում ա, պարզում ա քո հետ չի, այսօր ապրի, այսօր ծրագրի, այսօր վայելի, քո երեխեքի ամեն տարիքը վայելի, այն որ մտնում ա ծոցդ խանգարում ա վայելի, հետո խնդրելու ես չի գալու, տենց էլ ա լինելու, այն որ մտնում ա ծոցդ, այն որ ծդ խառնում ա անկողինդ,
Հետո այդ այնքան քաղցրությամբ էս հիշելու։ Գիտեք, մեր տները պետքա լինեն, մեր հանգստի վայրը, որտեղ մեր տան անդամները շտապում են գալ, այսօր ի՞նչ ա լավ մեզ պետք, մենք ի՞նչ ենք ուզում։ Իրականում կարող եմ ես իմ մեջ, իմ ներսում ես հարցի պատասխանը տալ, լավ, որն ա իմ ուզածը, ի՞նչ եմ ուզում ես։ Մենք գիտեք, այնքան պլանավորած սենց ամեն ինչ դրված, ամեն գիտենք, որը որից հետո է, ինչ պիտի անենք, ու այնքան կարևոր բաներ ենք բաց թողում, հետո հասկանում ենք, որ այն կարևոր բաները, գնացին էլ հետևից էլ չես գնա, այսօր ապրի, Քրիստոսն ասում է վաղվա համար, վաղվա օրը կհոգա, դու այսօր ապրի, օրվա համար բավական է օրվա հոգսը։ Գիտեք, մեր ընտանիքները միևնույն է տարբեր են, որտեղ մարդիկ իրանք իրանց տարբեր բնավորություններ ունեն, ու ես ես մի պարզ բան ասեմ, մեր ընտանեկան հարաբերությունների մեջ շատ բաներ կհեշտանա, եթե մենք ընդունենք մի պարզ ճշմարտություն, մենք տարբեր ենք, մենք ուղղակի տարբեր ենք, հասկանում եք, մեկը սիրում է լուռ, մեկը սիրում է խոսալ, մեկը սիրում է ամեն ինչ հավաք, մեկը սիրում է, որ ամեն ինչ իրա դիմաց դրված լինի, դրա համար մեր մեջ այդ լարվածությունն ան տեղի ունենում, բայց հանդուրժող եղեք իրար նկատմամբ, ընդունեք իրա, ամեն մեկը թող իրա կողմ չքաշի, իրա նման չփորձի դարձնի մյուսին, պետք չի, թողեք, թող ինքը իրա նման լինի, սիրիր իրան իրա նմանի պես, գոնեմ տունը, հասկանում եք, գոնեմ ընտանիքը, պիտի լինի այնտեղը, որտեղ ինձ սիրում են, ոնց ես կամ ես կարիք չունեմ ձևացնելու ինձ մեկ ուրիշը, ես պիտի հանգստանամ իմ տանը, իսկ ձևի մեջ հանգիշ չկա, ամեն, ունեցեք ընտանեկան տրադիցիաներ, կինը կարա, գիտես ընտանեկան տրադիցիաներ ստեղծի, շատ հաճախ ընտանիքները ես տեսնում եմ հազվադեպ են միասին հաց ուտում, այդ ենց պարզ բաների մասին եմ խոսում, թեկուս շաբաթը մի օր ունեցեք, երբ որ բոլորը հավաքվում եք, մի սեղանի շուրջ, միասին հաց եք ուտում, խաղաղությունով ոշնում եք, թող են տան հյութն էլ տան տղամարդը բացի, մի հերուսացի, թող ինքը լինի ուժեղը, դու էլ կարաս, բայց իրան խնդրի թող ինքը անի, թող իրան ուժեղ զգա քո կողքին, ասա ինչ լավ ճորկ ես բացում, բարձացրեք ձեր տան անդամներին, գիտեք, իրականում մենք երբեմն ինչ-որ բարդ լուծումներ ենք մանգալիս, աստվածաշնչյան բարդ ինչ-որ տեղեր ենք ուզում գտնել մեր իրավիճակի համար, բայց ամեն ինչ այնքան պարզ է, մենք ուղղակի տարբեր ենք, պիտի սիրենք ընդունենք իրար այսպիսին, գիտես կինը կարա նյարդայնանա, որ չնկատեց, տես մազերս ներկել եմ, չնկատեց, նոր շոր եմ ագել, չնկատեց, ինքան տարբեր չի սիրելիս քո ամուսինը, ուղղակի տղամարդիկ իսկապես երբեմն չեն նկատում, որովհետև մենք տարբեր ենք, մի հատ սենց իրավիճակ պատկերացնենք, տան տղամարդը մտնում է սենյակ, շատ նեղված, նստում է մի անկյունում ու չի խոսում, մենակ շնչում է, Վարդան ինչ ա եղել, ոչ մի բան, այդ տղա Վարդան, ես հոգես գիտեմ ինչ ա եղել, երեք օրա նոր մեխեր եմ առել, հեչ չնկատեցիր, այդ տղա ես քո մեխերը որտեղ պիտի նկատեի, այ որ մի օր մտքովդ անցներ մտնեիր, նկուղ կտեսնեիր, բայց այմենք սա ենք շատ հաճախանում, ինչի մենք տեղյակ ենք մեքենայի յուղը երբ են փոխում, հոսանքը քանի վոլտա, խողովակները ջրի գազի ինչ հաստության են, մեզ 100 տարի դա պետք է, տղամարդը չի էլ պահանջում, որ դու դրա մեջ մտնես, հետաքրքրվես, բայց մենք ուզում ենք, որ իրանք մտնեն մեր իրի մեջ, հետաքրքրվեն, ու մենք նեղվում ենք, որ դա չենք ստանում, մենք ուղղակի տարբեր ենք սիրելիներս, ես ուղղակի քեզ մի բան ասեմ, մի հատ պարզ ճշմարտություն, ամուսինդ, քո ընկերուհին չի, մոռացի, մի պահանջիր նրանից այն, ինչ որ պիտի ընկերուդ հետ շփման մեջ ստանաս, ունեցիր հոգևոր քույրիկներ, եկեղեցու ընկերուհիներում հետ կկարողանաս ժամանակը տանցկացնել, զրուցել, քո նույն ուզած մազից, կոշիկից, շորից, այո, կինը երբեմն կարիք ունի նման թեմաների շուրջ զրուցելու, բայց մի պահանջիր դա ամուսնուցը, դու մի նեղվիր իզուր,
որ ինքը դա քեզ չի կարողանում տալ։ Մենք ուղակի տարբեր ենք ու պետք չի, որ սա մենք դարձնենք օրվա լարվածություն, օրվա հոգս։ Գիտեք, Երեմիա 31-րդ գլխի 22-րդ խոսք ասում է, Տերն ասում է, ահա նոր բան եմ ստեղծում, կինը կշրջապատի իր ամուսնուն։ Ինչով ենք այսօր մենք շրջապատում մեր ամուսիններին։ Սիրով, մունաթով, խալաթով, խաղաղությունով։ Ինչով ենք այսօր մենք շրջապատում մեր ամուսիններին։ Գիտեք, ես ուղղակի մի հատ պարզ ճշմարտություն կարող եմ ասել, հայ կինը չափազանց շատ է վերցնում իր վրա։ Ինքը առավոտ կանուղ արդեն ծանր տոպրակներով խանութից գալիս է։ Ամեն ինչ անում է, դնում է, նախաճաշը պատրաստում է, բոլորն արտանում են, պարզվում է ոչ մեկ չի ուզում հաց ուտի, հագնվում տերից դուրս են գալիս։ Չգնահատվեց, ոչ էլ տեսան այդ քո ծանր տոպրակները։ Ու այստեղ ինչպիսի մի վիրավորանք, ինչպիսի մի ցավ, հիասթափություն։ Սիրելիս, երկու տարբերակ գոյություն ունի։ Կամ դու այդքան շատ չես անում, մնում ես խաղաղ ու քո կողքի մարդիկ մնում են խաղաղ, կամ դու անում ես ինչ ուզում ես, կան մարդիկ, որ սիրում են իրանց տանջել, այո, արա ինչ ուզում ես, բայց գերշնորակալություն մի ակնկալի, ընտրի, որն ես ուզում։ Ես առակացի մեջ ասում, ավելի լավ է մի բուր խաղաղությունով, քան երկու բուր լիքը զայրույթով։ Որն ես ընտրում, մի բուր արա, բայց խաղաղ եղիր։ Գիտեք, ես էլ եմ սիրում, որ իմ շուրջը հավաք է, ինչ-որ տեղի մուզած ձևով է, բայց ես հասկանում եմ, որ ես տան մեջ բնակ, ես չեմ ապրում, ով ասես, որ պիտի իմ ուզածով լինի։ Ու այնպիսի մի խաղաղություն ա գալիս, երբ որ ես հասկանում եմ, է թող իր ուզածով լինի։ Կարևորը մենք իրար մեր հարաբերությունները, մեր մեջ առողջ, ինչ ա իմ ուզածը, վերջի վերջո։ Ամեն։ Ու այդ գիտեք, հայ կնոջ ներքին բողոքնա, ախր ամեն ինչ արել եմ։ Սիրելիս, այդ ամեն ինչի մեջ ինչ ա մտնում։ Ամանները լվացել եմ, շորերը հագուստա հարդարել եմ, տները մաքուրա, կներեք էլի։ Տղամարդը սովոր է, ինքը փոքր երեխա եղել, մաման է իր դիմացով վազվզե։ Ոնց որ հիմա դու քո երեխեքի դիմացով ես վազվզում։ Իր համար դա նորմալ է, ինքը դա գեր ինչ որ աշխատանք չի ընկալում։ Ավելին ասեմ, կարել էր մի կլորի գումարով վարձել մեկին, ով կաներ այդ ամեն ինչը պլյուս առանց մունաթի, եւ բոլորը երջանիկ են։ Ուրեմն կամ մի ուրիշ բան, որը քեզանից է սպասվում, ուրեմն կան մի ուրիշ սպասումներ, գուցե այդ մարդը այսքան ժամանակ երազում է, ոչ թե որ իրեք ձևի ուտեստ պատրաստես, այլ մի հատ պոպկորն սարքես, նստես, հետը ֆուտբոլ նայես, գուցե այդ լինի իր երջանիկ երեկոն, բայց չէ, դու շատ գործեր ունես անել, դու վաղվա համանել ես արդեն, առաջ ես ընկել, պլանավորում ես դու։ Սիրելիներս, կարևոր եք կարևորը ձեր ընտանիքներում, իրար տրամադրություն հասկացեք, իրար ցանկություններ հասկացեք, գուցե իրա ուզածնա մի օր մի քաղցր խոսք ասես, գուցե իրա ուզածնա արդեն 10 տարիա, որ սանրվածքդ փոխես, բայց քեզ սենց ա դուր գալիս, հետո նեղվում ես, որ մի քիչ ինչ։ Մի բան ասեմ ձեզ, օգնեք ձեր ամուսիններին ձեզ հավատարիմ լինել։ Հաճելի եղեք նրանց աչքերում, նրա աչքերին դուրեկան եղեք, հատկապես ասում եմ այն կանանց, ում ամուսինները ծառայող են, և դուք շատ անհոգ եք, որ նա տիրոջ հոգով լցված, տիրոջ մեջ ծառայում է, ինչա կարծում եք նա արդեն չարին հետաքրքիր չի։ Չէ, օգնեք նրան, հավատարիմ մնալու ձեզ, շահեք նրա սիրտը, շրջապատեք նրան քաղցրությունով, տեսեք իրա ուզածն ինչա, իրա աչքեր ինչպիսին են ուզում քեզ տեսնել, մի քիչ էլ նեղություն քաշի, դու էլ փոխվի։ Գիտեք, մենք շատ հաճախ աղոթքերի մեջ ասում ենք, Տեր Աստված, փոխի իրան, էլ չեմ դիմանում։ Գիտես, ուղակի կանգնի ասա Տեր Աստված, ես ինչ կարամ անեմ, որ ինչ-որ բան փոխեմ։ Ես իմ բաժինը, Տերն իր բաժինի մեջ հավատարիմ ա եղել ու միջևերջ հավատարիմ ա, բայց ես
ինչ կարող եմ անել դրա համար, փոխելու իմ տան մտնոլորտը, առողջ դարձնելու իմ տան մտնոլորտը։ Մի մերժեք ձեր ամուսիններին։ Գիտեք, շատ գուցե հիմա մի բան ասեմ, մի քիչ քեզ լավ չթվա, բայց կարիքից դրթված եմ ասում, այսօր շատ տղամարդիկ այլանդակ սոց ցանցերում նստած են, որտեղ տանը մերժված են։ Հազար ներողություն եմ խնդրում, որ նման բան եմ ասում, բայց եթե խնդիրն այսքան չլներ, չի ասի։ Մի մերժեք ձեր ամուսիններին, շրջապատեք նրանց ձեր սիրով, քաղցրությամբ, ձեր կանացիությամբ։ Ընտանիքը դա շինարարություն է, իմաստուն կինը շինում է, մյուսն էլ քանդում։ Գիտեք, Փառք Տիրոջը, եթե քո ամուսինը ծառայող է սիրելիս, մի տրտընջա, որ շատ է բացակայում, շատերը կերազեին, նման բաժին ունենային, այն փոքր ժամանակը, որ միասին եք, էֆեկտիվ անցկացրեք։ Եթե նա առատա ձեռնա զոհերի մեջ, երբեք չխոչընդոտես նրա զոհերը, թող առատա ձեռն լինի, դա քո ու քո սերունդների վաղվա օշնությունն է, նաև այսօրվա։ Թողեք թող առատ լինեն, մի հիշացրեք նրան ձեր օրվային մանր մունր ստից հոգսերը, էսա պետք, կենա պետք, փոշին ամեն օր էլ տնելույա, թող առատ լինի Տիրոջ առաջ, եթե ոտքերը վազելու են, թող Աստծո համար վազի, չտրտընջաս, չտրտընջաս։ Գիտեք, կինը այնպիսի ունակություն ունի ամուսնու ականջին, կարանեց տրամադրի ամուսնու, այս ես, թեքի, սաղ թեքի։ Գիտեք, մի այդպիսի զույգ կար եկեղեցում, շատ վաղուց, երկուսով ծառայում էին, եկեղեցում էլ ամուսնացել էին, սիրում էին իրար, բայց կինը մի քիչ, գիտեք, ավելի ուրիշ տիպի կյանք էր ձգտում, մի քիչ ավելի սենց աշխուժ, այսպես ասեմ, ոչ լավ բառ իմաստով, հա, ու գիտեք, քիչ-քիչ ամուսնու ականջին, դե ի՞նչ պարտադիր ամեն կիրակի եկեղեցի գնանք, չէ՞ որ ընտանիքն էլ Աստծուց, կարող ենք ես կիրակի չգնանք, ընտանիքով անցկացնենք։ Ու գիտեք, աստիճանաբար ինքը նորմալ դարձրեց, որ կարելի է եկեղեցի չգալ։ Հետո կպավ զոհերին, դե ի՞նչ պարտադիր է այդքան զոհեր, նայ մեր շուրջը, ինչքան կարիքավոր մարդիկ կան, մենք կարող ենք իրանց տալ մեր տասանորդը, ի՞նչ պարտադիր է եկեղեցի տանենք, քանի հոգու օգնեցին, բայց կտրվեց տասանորդը, կտրվեց զոհը, բայց դրա վրա չկանգնեց, արի իրար հետ երեկոյան մի քիչ, մի գավաթ գինի, իրար հետ են քո, ի՞նչ պիտի լինի։ Ու գիտեք, անցավ ժամանակ, ոչ եկեղեցի է գալիս ամուսինը, ոչ զոհող, ոչ տասանոր տվողա, արբեցողա, ու շարտ կար ժամանակ հետո ինքը իմանում է, որ սիրուհի ունի, այս արդեն չէր մտնում իր պլանների մեջ։ Բայց գիտես, երբ որ դու քիչ-քիչ, նուրբ, հեռացնում ես, հիշիր, որ հերվացավ, արդեն հունից դուրս է գալու գետը, քո ծրագրավորած ձևով չի մնալու։ Գիտեք, Սատանան եդեմական պարտեզում խապեց Եվային, Եվան Ադամին համոզեց։ Կինը կարողանում է համոզել։ Ինչ ենք մենք այսօր համոզում, ինչով ենք լցնում մեր ամուսինների ականջները։ Գիտես, մեկի հետ խոսում է, հանդիպում է, կարող է քեզ շատ հետաքրքիր իմանալ մանրամասել, մի պրպտի, մի հետ քո բերան փակ, ամուսնուս դարձրու ընկերուհի։ Պարտադիր չի դու իմանաս, ում հենց հանդիպեց, ինչ զրուցեց, որ քո իմանալուն է լինի, կասի, ու շատ իրեղեք, ինչ եք խոսում, ինչ եք լցնում նրանց ականջների մեջ, ինչ ես այսօր դու ուզում, սիրելի կին, ինչպիսի ընտանիք ես ուզում։ Ուզում եմ շուրթերս մեծացնեմ, ուզում եմ դեմքս ձգեմ, գուցե ես ուզում։ Գիտեք, ինձ երբ որ հաճախ, շատ հաճախ գալիս են, ասում են աննաքուրիկ, ուզում եմ այսպիսի միջամտություն անեմ, ինչ կասեք։ Սիրելիս, կան շատ հարցեր, որոնց մասին Աստվածաշունչը միանշանակ պատասխան չի տալիս։ Դրա համար դու պիտի հասկանաս, ինչի համար եմ ես անում, մոտիվացիան։ Այ երբ որ քո սրտում պատասխանը կտաս,
Դա էլ կլինի քեզ պատասխան, անես թե չանես, ավելին ասեմ, կարողակող քինիդ կարելի է քեզ չէ, որովհետև նրա համար ոչ մի բանա, իսկ քեզ փչացնելու է, այդ էլ կա։ Կամ ասում են հոնքերի տատու աժանեմ, թե չէ, գիտես ես մի բան գիտեմ, մի բան եմ կարդացել, խոսքն ասում է մարմնիդ վրա կտկտած գիրչ անես, ինձ բացատրում են, որ դա այդ չի, ասում եմ դու գիտես, ուրեմն ճանաչիր Աստծուն, Աստծո խոսքը, Աստծո կամքը քո համար, դու էլ քո համար պատասխան ունեցիր։ Շատ հաճախ մարդիկ գիտեք գալիս են հովիվի մոտ, ավակի մոտ, ծառայողի մոտ հարցնելու, ոչ թե որ պատասխան ստանան, այլ որ պահկվեն իրանց պատասխանի հետևը, պատասխանատվությունից հանում են իրանց, որ ինձ թողել են, ինձ ասել են, բա դու այն Աստվածաշունչը, որ իմ մոտ է, նույնը քո մոտ է, կարդա, ճանաչիր Աստծուն, սովորեք դուք ձեր համար Աստծուց պատասխան ստանալ, ամեն ինչ չի, որ պիտի սրան նրան գնաս հարցնես, բա որ մի սխալ խորհուրդ տան, խորհուրդները լսի իհարկե, բայց դու Աստծուն ճանաչիր, քո համար ստացիր Տիրոջից խոսք ու պատասխան, ամեն։ Խաղաղության մեջ լինենք սիրելիներս, այս ուրախության մեջ լինենք ու կարողանանք, գիտեք մեր կյանքերում իրականում կարևորել, կարևորը, կանգնի Տիրոջ առաջ ու պատկերացրու, որ Քրիստոսը քո առաջ կանգնած ասում է, ինչ ես ուզում, ինչ կասես Տիրոջը, հերքա, աղոթքներիդ մեջ, պարս, Տեր ուզում եմ սովորացնես, ուրախ լինեմ, Տեր խաղաղությունս եմ կորցրե, Տեր ես վախենում եմ, այ ես ինչ բանից ես վախուն եմ, ինձ օգնիր, ես չեմ ուզում, Տեր ես ինչ բանն եմ լսել, տագնապա մտելա սիրտս, խնդրում եմ, խոսիր սրտիս հետ, պարս, պատասխանիր Աստծուն, ինչ ես ուզում, սիրելիկին նորից եմ ասում, քո ընտանիքը քեզ անայում, այո, մեր տան գլուխը տղամարդն է, ամուսինն է, բայց ես նորից եմ ասում, կնոջ տրամադրությունից շատ բան է կախված, կինը ուրախ է, ամբողջ տունը ուրախ է, կինը տխուր է, բոլորը լուր սենյակում են, ծպուրտ չկա։ Տես ինչ ես ուզում այսօր սիրելիս, խաղաղության մեջ լինենք և վերջի վերջում, ես միշտ ասում եմ, գիտեք ես մեր ամեն ինչը, ընտանեկան հարաբերությունները, մեկս մյուսիս հետ հարաբերությունները, ես ամեն ինչը ուր է տանում, պարզապես մենք պիտի ենք, որ ասում եմ, մեր Քրիստոսի ճանապարհը բռնենք, փրկության ճանապարհը բռնած գնանք, մեր տան անդամներին օգնենք այդ ճանապարհի մեջ մնալ, ես չեմ կարող նյարդայնվածությամբ, գրգռվածությամբ, փորձեմ իրանց կանգնացնեմ խաղաղության ճանապարհի վրա, ամեն ինչ,